Մարտի 8-ն այն տոնն է, երբ կանայք դառնում են հատկապես սիրելի, իսկ տղամարդիկ գրեթե իդեալական։ Կանանց տոնը մեզ պարգևում է դրական էմոցիաներ, հաճելի նվերներ, ուշադրություն եւ համոզվածություն, որ մենք արժանի ենք այս ամենին։ Եթերում Նանեն է, բարև ձեզ։ Կերակուրը այն միջոցն է, որով խոհարարը կարող է փոխանցել մյուսներին իր սեփական աշխարհընկալումը։ Մենք գտնվում ենք Ջիվան ռեստորանում եւ շեֆ խոհարար Տիգրան Ղամբարյանը մեզ այսօր կզարմացնի եւս մեկ ուտեստով։ Ողջույն Տիգրան։ Ողջույն Նարինե ջան։ Այսօրվա մեր հաղորդումը տոնական է, քանի որ մոտենում է մարտի 8-ը եւ մենք որոշել ենք շատ չծանրաբեռնել մեր սիրելի տիկնանց եւ պատրաստել թեթև աղցան։ Ճիշտ է։ Ինչպես է կոչվում աղցանը։ Մեր այսօրվա աղցանը կոչվում է միմոզա, ինքը մոսկովյան խոհանոցից է եկել, ինքը հին ավանդական է եղել, բայց մեր մոտ ինքը փոխվեց։ Իրա մեջ գնալու է ապխտած սաղմոն, իրա մեջ գնալու է վարունգ, թարմ, մենք արդեն մաքրել ենք նախապես, խաշած գազար, խաշած կարտոֆիլ, միցուկան, ինքը բրնձի քացախ կարելի ասել, եւ միրին ինքը բրնձի գինի։ Եվ սերուցքային պանիր։ Սա ինձ հիշեցնում է սելց պատշուբը, բայց իհարկե այնտեղ կա բազուկ եւ իհարկե որոշ բաղադրիչներ չկան եւ ոչ այս ձուկը անշուշտ։ Մասամբ այո։ Իրանք երկուսն է ունեն կյանք, բայց սելց պատշուբը ավելի լեգենդար է։ Մենք իրան մյուս հաղորդումներում պատրաստենք։ Այո։ Ինչ ենք անում։ Ես ինչ եմ անում։ Դուք սա մահարացնելու եք։ Ինձ թվում է դուք կասեք, որ դուք այսօր ոչինչ չեք անելու, քանի որ այս երկու օրից մեր կանանց տոնն է։ Լավ։ Բայց դանակով չէ։ Ուրեմն հիմա ստե ավարտվում է ռուսական խոհանոցը եւ սկսում է ճապոնական խոհանոցը։ Ռուսական բաղադրիչների մեջ ավելացնում ենք միցուկանն ու միրինը, ավելացնում ենք աղ ու սարքում ենք զանգված, բայց ուժեղ չենք սխմում, որ չկոտրենք իր ստրուկտուրան։ Լավ, հիմա մենք վերցնելու ենք այդ զանգվածը, մենք դնելու ենք մեր սուշիի թերթի վրա, մենք սարքելու ենք իրան սուշիի տեսքով։ Հիմա կտրատելու ենք սաղմոնը, կտրատելու ենք վարունգը ու սերուցքային պանիրը իրան մեջում ենք թողելու, հավաքելով զանգվածը ու սուշիի նման արդեն հավաքելով իրան մատուցելով այդպես։ Սոյայի սոուսի հետ ինքը մատուցվում է։ Ես հաճիկով կդիտեմ, խնդրեմ։ Տիգրան, իսկ դու հաճախ ես քո տիկնոջը անակնկալներ մատուցում, օրինակ տոնական օրերին գոնե։ Ճիշտ ասած, ես որ տունը սկսում եմ ինչ-որ բան պատրաստել, հետո ինձ հետո մի դեպքոր խոհանոց մաքրում են, դրա համար տունը չեն թողում ինչ-որ։ Կամ անընդհատ դիտողություններ ես, չէ՞, հանում այսպես լավ չի։ Հա, չէ, ինձ չեն թողում խոհանոց մտնեմ, 1000-ից մեկ որ ոչ մի չի տենում, երեխեքն էլ չեն խանգարում, մտնում եմ խոհանոց։ Իսկ ո՞րն է քո տիկնոջ պատրաստած ամենասիրելի ուտեստը։ Ինքը կանդիտեր է իմ տիկինը ու հիմնականում իր սարքած քաղցրավենիքները։ Փաստորեն այն հրաշալի քաղցրավենիքը, որ քիչ առաջ ինձ հյուրասիրեցիք, դա ենթադրում եմ, որ տիկնոջդ մտահղացում էր, թե ոչ։ Չէ, դի մեր շեֆ կանդիտերի մտահղացումն է։ Շատ համեղ էր։ Հա, ինքն էլ է Պետերբուրգից, մեր շեֆ կանդիտերը, էլի իրան է որ մենք կարելի ասել հասցրեցինք պայենք Պետերբուրգի տոմսներ առնում ու հենց այդ օրը զանգել եմ, ասել եմ ստե եղեք, էլի խնդրում եմ, որ մեր թմին միացեք, մենք իրար հետ Պետերբուրգում ենք աշխատել, էլի հայա ու հասցրեցինք։ Իմիջիալոց համ թխվածքներն են ձեր հրաշալի, գիտեմ նաև, որ հացերն եք այստեղ թխում, լավաշները եւ շատ հետաքրքիր հացի տեսականներ, շատ։ Մենք մի օր կարծում եմ կնկարենք ձեր հաց պատրաստելու process-ը։ Անպայման ինքը յուրովի է, շատ, երևի շատ քիչ տեղերում կա, որ այսքան բազմազանություն կա հացերի, հնդկա ցորենով հաց եւ ամեն ինչը շատ յուրահատուկ տեխնիկայով է պատրաստվում։ Հիմա ինչ ենք անում, մեզ փաթեթ։ Այո, փաթաթում ենք, արդեն всё, մենք հատկինք ավարտեցինք, հիմա արդեն կտրատում ենք։ Կտրատում ու մատուցում ենք, արդեն ամենահաճելի պահին հասանք։ Հեսա կտրատեցինք, արդեն ափսեն վերցնենք եւ արդեն անցնենք ամենահաճելի մասին մատուցելուն։ Արդեն մատուցենք, թույլ տվեք ես։
Պատկերացնում եմ արդեն համը։ Համը շատ լավն է, շատ հետաքրքիր է։ Մի վայրկյան չեմ կասկածում։ Պարտադիր կիտրոն։ Այո, արդեն սիրողների համար որ ձգարում է։ Փայտիկներ։ Փայտիկներ հետ չենք մատուցում, որ ճիշտն ասեմ, բայց լավ միտք է։ Իրականում լավ միտք է։ Այդ մի բանը չի մտածում։ Ինչպես միշտ։ Շնորհակալություն շատ Տիգրան։ Այս յուրօրինակ աղցանը մեզ համար պատրաստելու եւ քանի որ երկու օրից մարտիրությունն է, ես կխնդրեի որպեսզի բարեվախտանք ասես մեր սիրելի կանանց։ Անպայման։ Ես ուզում եմ մաղթեմ, որ միշտ լինեն այդպիսի գեղեցիկ, միշտ մաղթում եմ, որ միշտ լինեն երջանիկ, իրենց մոտ հոգսեր չլինեն, իսկ այդ հոգսերը մենք իրենց կթեթևացնենք, փորձենք ամեն դեպքում։ Ամենալավ բաները։ Շնորհակալություն Տիգրան։ Իսկ մեզ բարի ախորժակ։ Միմոզա 100 գրամ ծխեցված սաղմոն, 80 գրամ կարտոֆիլ, 50 գրամ գազար, 60 գրամ մայոնեզ, 100 գրամ կրեմ չիզ, 100 գրամ վարունգ։ Գեղեցիկ եւ նրբաճաշակ կյանքը նախկինում թագավորական, կայսերական եւ առհասարակ արիստոկրատիայի մենաշնորհն էր։ Բարձրաշխարհի կյանքն ուներ իր կանոններն ու ատրիբուտները, առօրյա արարողակարգերը։ Բարձրաշխարհիկ միջոցառումների զարդը թանկարժեք սպասքն էր, եւ տանտիրոջ մասին կարելի էր եզրակացություն անել, ելնելով այն բանից, թե ինչ սպասքով էր նա հյուրասիրություն կազմակերպում։ Թագավորների եւ առհասարակ արիստոկրատիայի սեղանները դեռ հնուց զարդարում էին բյուրեղապակյա եւ ճենապակյա սպասքը։ Սպասքի բարձրորակ եւ նրբաճաշակ միջոցները զարդարվում էին ոսկյա կամ արծաթյա ժանյակազարդ նախշերով, եզրագծերով։ Սպասքը զարդարող ազնիվ մետաղները ոչ միայն գեղեցկություն էին ապահովում, այլև օգտակար էին առողջությանը, քանի որ դրանք ունեն մանրեազերծող եւ ախտահանիչ հատկություններ։ Այս առումով արծաթապատ շքեղ խոհանոցային պարագաները, բաժակները, գդալները ու պատառաքաղները կարելի է կիրառել ոչ միայն հատուկ միջոցառումների ժամանակ, այլև ամենօրյա սեղանին, քանի որ այս պարագայում գեղեցկությունը ոչ միայն ապրելակերպ է, այլև առողջություն։ Ներկայիս դարաշրջանում կենցաղի նրբաճաշակ ատրիբուտները կարող են հասանելի լինել բոլորին, կախված ճաշակից եւ նախընտրություններից։ Ժամանակակից հյուրասիրության էթիկետը թույլ է տալիս համադրել թանկարժեքն ու պրակտիկը, մոդեռնն ու ռետրոն։ Կնոջը գոհացնելն այնքան էլ հեշտ գործ չէ, հատկապես երբ խոսքը վերաբերվում է նվերներին։ Եթե նվերը դուր է գալիս կնոջը, դա նշանակում է, որ դուք արդեն բավականաչափ ճանաչում եք նրան։ Մենք այսօր զրուցելու ենք նվերների մշակույթի մասին, մասնավորապես այն մասին, թե ինչ կարելի է նվիրել կնոջը կանանց տոնի կապակցությամբ։ Մենք գտնվում ենք Արգենտա բարձրաճաշակ սպասքի եւ հուշանվերների խանութ սրահում եւ կփորձենք ընտրել նվեր ցանկացած ճաշակի համար։ Ողջույն։ Ողջույն։ Այժմ ես տեսնում եմ գեղեցիկ իրերի բազմազանություն եւ կխնդրեի, որպեսզի դուք ներկայացնեիք, թե որոնք կարող են ամենալավ նվերը լինել կանանց համար։ Ներկայացնեմ Արգենսի տարբերակները, որոնք որ իտալական արտադրության են։ Այստեղ մենք ունենք տարբերակները տարբեր չափերի եւ ձևերի, տարբեր ուտելիքներ օգտագործման եւ մատուցման տարբերակները։ Կարող ենք ասել, որ ներսում պատված են ապակի, դրսում շրջանաձև արծաթե պատ են։ Եվ բոլոր տարբերակները մեր ցուցադրված տեսականին մեկական օրինակ են Հայաստանում եւ ոչ մի խանութում նմանատիպ օրինակ չեք կարող գտնել։
Դա էլ հենց մեր խանութի առանձնահատկություններից մեկն է։ Իսկ կարող եք նշել կոնկրետ որ ափսեները ինչի համար են նախատեսված։ Ունենք տարբեր օգտագործման ափսեներ, որոնք նախատեսված են թե տաք ուտեստ, թե սառը ուտեստ մատուցելու համար։ Նաև օգտագործվում են այս օրինակը կարող ենք ներկայացնել, նմանատիպ տարբերակներ թե սոուսների, թե աղցանների համար նախատեսված տարբերակներ են։ Այն նմանատիպ տարբերակը ավելի մեծ չափաբաժնով նախատեսված աղցանների կամ ուտեստների համար կարող ենք օգտագործել։ Ներկայացնեմ նաև մեծ տարբերակը ավելի ծավալուն, որը որ նախատեսված է թե տաք ուտեստների, թե սառը մատուցման դեպքում։ Այստեղ այնպիսի համակարգով են մշակել տարբերակը, որ տաք ուտեստներից ինքը ինչ-որ խնդիր չի ունենա եւ հանգիստ կարող ենք մատուցել ուտեստը։ Նաեւ կարող եմ նշել, որ նմանատիպ տեսականի կարող ենք օգտագործել քաղցր սեղանի դեպքում, թե մրգերի, թե արդեն չարազի եւ կոնֆետների տարբերակով։ Իսկ այս գեղեցիկ զիգզագաձև ափսեն ինչի համար է նախատեսված։ Այս տարբերակը նույնպես արծաթեպատ տարբերակն է, որը որ նույնպես նախատեսված է մրգերի համար։ Որքան հասկացա, խանութում կան տարբեր գնային կատեգորիաների եւ տարբեր նշանակության նվերներ։ Օրինակ, իմ շատ հետաքրքրեց այս ճենապակյա ծաղկամանը, ինչ ոճի մեջ է այն պատրաստված եւ ինչ ինտերիերի հետ է համապատասխան։ Շատ ճիշտ նշեցիք, տարբերակները ճենապակուց են, որոնք նույնպես պատված են արծաթով 999 հարկի։ Տարբերակները կարող են ցանկացած ինտերիերին համապատասխան լուծում լինել, քանի որ պարտադրող չեն։ Մենք իհարկե արծաթապատ տեսականում մի քանի անգամ անդրադարձանք, բայց գեղեցիկ գնահատող տանտիրիմների համար, օրինակ այս շատ շքեղ սպասքը շատ հաճելի նվեր կարող է լինել։ Ես ուզում եմ հատուկ, որպեսզի դուք ներկայացնեք այս շքեղությունը։ Հիանալի տարբերակ նկատեցիք։ Այս տարբերակը ձեռագործ աշխատանքն է, որը որ ոչ թե արծաթից, այլ շատ ճիշտ նշեցիք, արծաթապատ տարբերակն են, մելքիորներ։ Այստեղ ներկայացվում են հիմնականում տաք ուտեստները, ինչպես նկատեցիք, տակում մենք հարմարանք, որտեղ տեղադրվում է մոմը, որ հենց ապահովում է սեղանում գտնվող տաք վիճակը։ Սպասքի հետ ցուցադրված է նաև շերեփը, որ հենց հստակեցնում է իմ խոսքը տաք ուտեստների վերաբերյալ։ Կարող է լինել հիանալի նվեր ցանկացած կնոջ սեղանին, քանի որ նա Հայաստանում կլինի միակը, ով կունենա նմանատիպ սպասք։ Ինչ խոսք, ես օրինակ մեծ հաճույքով նվեր կստանայի։ Երբեմն տարբեր առիթներին մարդկանց ցանկանում է նվիրել չպարտադրող, բայց խորհրդանշական նվերներ։ Ես տեսնում եմ այստեղ շատ հետաքրքիր տեսականի խորհրդանշական նվերների եւ կխնդրեի, որպեսզի դուք ներկայացնեիք այս նվերների սիմվոլիկաները։ Նման տարբերակը իրենք դոլարով, եվրոյով եւ անգամ այստեղ ունենք մկան տեսքով։ Նմանատիպ տարբերակները սենց իրենց ներկայացնում են գթարներ փոքրիկ։ Սա դրամապանակի համար է։ Այո, դրամապանակի համար, ուրեմն կոպեկներին համար նախատեսված հատվածում, եւ նա խորհրդանշում է հարստություն, լիություն, որպեսզի միշտ գումարի պակաս չլինի։ Իսկ դուք ձեր դրամապանակում ունեք այս մուկիկից եւ արդյոք զգացել եք ձեզ վրա արդյունքը։ Ունեմ, անգամ նվեր եմ ստացել այս մուկիկի տարբերակը ու հավատացեք ինքն իրեն արդարացնում է։ Ներկայացնեմ նաև այս արծաթյա էջանշի տարբերակը, որ մեր գրքասեր հասարակության հիանալի նվերի տարբերակ կարող է հանդիսանալ։ Մենք ունենք ցուցադրված նաև իոնիզատորների հավաքածուն։ Իրենից ներկայացնում է ջուրը ֆիլտրով իոնացնող համակարգ, նույնպես հիանալի նվեր կլինի։ Այստեղ տեսնում եմ համաստեղության նշանների։ Այո, ցանկացած համաստեղության նշանի տարբերակով ունենք այսպիսի կախազարդեր, որ քմահաճախորդների տարբերակ կարող է հանդիսանալ։ Ես կցանկանայի առանձնահատուկ խոսեինք սրբապատկերների մասին, այստեղ ներկայացված են իկոնաներ տարբեր սրբերով, իհարկե սրանք կաթոլիկ սրբեր են, բայց ինչպես ասում են, իկոնան երբեք չի կորցնում իր էներգետիկան եւ կարող է օգնել շատ դեպքերում։ Այս սրբապատկերը մեզ բոլորիս հայտնի Նիկոլայ հրաշագործի, իկոնան է, որը բավականին հարգի է քրիստոնեության մեջ։ Նրան են դիմում հազարավոր մարդիկ եւ թողնում իրենց ապացույցները, թե Նիկոլայ հրաշագործը ինչպես է օգնել ծանր եւ անելանելի իրավիճակներից դուրս գալ։ Դեռ հին ժամանակներից նա համարվել է ճանապարհորդների հովանավոր, հատկապես ծովագնացների։
Ամեն ճանապարհորդությունից առաջ իրենց աղոթքներով դիմում էին հենց Նիկոլայ հրաշագործին, որպեսզի հաջող ճանապարհ անցնեն։ Եթե ուղղակի տանից դուրս գալուց առաջ մի փոքր ժամանակ տրամադրենք աղոթքին, ապա կունենանք գործերի լավ ընթացք եւ վերադարձ կունենալու հնարավորություն։ Կա վարկած անգամ այն մասին, թե Նիկոլայը օգնում է երիտասարդ աղջիկներին ամուսնության հարցում, եւ աղջիկները հավատում են այն փաստին, որ նա կօգնի ստեղծել գեղեցիկ եւ ամուր ընտանիք։ Շատ հետաքրքիր է։ Ռուսների մոտ նաև երազանքների իրականացման սուրբ է համարվում Մատրոնան։ Ինչ խնդիրներով են նրան դիմում։ Մատուշկա Մատրոնան ժողովրդի կողմից սիրված Մայր Հովանավորյալն է։ Նրան աղոթում են հիվանդությունների ժամանակ, երբ անհաջողություններ են լինում, աշխատանքում, ուսման մեջ, թե ցանկացած պարագայում, անգամ նաև հետաբդման ժամանակ։ Ես գիտեմ նաև, որ Մատրոնան կույր է ծնվել եւ մանկուց ունեցել է կանխագուշակության շնորհ, ինչպես նաև հիվանդությունները բուժելու շնորհ եւ նա ոչ միայն առանձին անհատների ճակատագրեր է կանխագուշակել, այլ նաև ամբողջ Ռուսաստանի ճակատագիրը եւ եղել այնպես, ինչպես որ նա կանխագուշակել է։ Հավանաբար դա է պատճառը, որ Մոսկվայում գտնվող Պոկրովսկ ուսանոցում նրա մասունքների այցերը չեն դադարում։ Մյուս սրբապատկերը կարծես քրիստոնեական հավատալիքների արտացոլումն են, Սուրբ Եռյակը եւ ամենափրկիչը։ Իսկ ինչ վերաբերում է Հիսուսի սրբապատկերին, նրան են դիմում բոլոր ցանկություններով, դժբախտությունների ժամանակ, ցանկացած պարագայում, թե կաթոլիկ, թե քրիստոնեական հավատք ունեցող մարդիկ։ Լավ, կարծում եմ, սրանք իսկապես արժեքավոր նվերներ կարող են լինել, հատկապես այն կանանց եւ աղջիկների համար, ովքեր ունեն երազանքներ եւ հավատով սպասում են դրանց իրականացմանը։ Շնորհակալություն Թամարա հետաքրքիր մատուցման համար։ Ուզում եմ շնորհավորել ձեր մարտի 8-ը, մաղթելով ամենայն բարիք, գեղեցկություն, ներդաշնակություն եւ իհարկե երազանքներ իրականացում։ Ես էլ եմ շնորհակալ եւ շնորհավորում եմ ձեր մարտի 8-ը նույնպես։ Արփի Գաբրելյանին հեռուստադիտողը շատ լավ է ճանաչում, հատկապես Արմենիա հեռուստաալիքով հեռարձակվող նախագծերից։ Վերջին շրջանում, բացի վառ կերպարային դերերից, նա հանրության կողմից ընկալվում է որպես նորաթուխ ընտանիքի կին եւ մայր։ Ջիվան ռեստորանի այս գեղեցիկ սրահում հյուրընկալել ենք դերասանուհի, հաղորդավարուհի եւ ի վերջո գեղեցկուհի Արփի Գաբրելյանին։ Ողջույն Արփի։ Ողջույն։ Ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն ես եւ ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել քեզ մայրության կապակցությամբ եւ մաղթել, որ քո որդին մեծանա խաղաղ երկնքի տակ եւ լինի առողջ եւ մշտապես ժպիտով լի։ Անչափ շնորհակալ եմ Նարինե, ես կարծում եմ մեր բոլոր մանուկներին այս բարեմաղթանքները պետք է հղվի, որովհետև շատ կարևոր է խաղաղ երկնքի տակ մեծանան եւ առողջ լինեն բոլոր մանուկները։ Վերջին տարիներին հեռուստադիտողը քեզ ճանաչում էր Full House նախագծից, որը տևեց մի քանի եթերաշրջան, այնուհետև Fake Mama նախագիծներ, այժմ Fake Papan է նկարահանվել եւ արդեն քանի օր է եթեր է հեռարձակվել։ Ինչ զարգացումներ է տեղի ունենալու, որովհետև վստահ եմ, որ հեռուստադիտողը անհամբեր եւ ուշադրությամբ հետևում է։ Դե սյուժետային գիծը չեմ ցանկանա բացել, որպեսզի հետաքրքիր լինի հեռուստադիտողներին, միայն կասեմ, որ շատ հետաքրքիր է լինելու, շատ լավն է սցենարը, մի խոսքով չեմ ուզում շատ այսպես խոսել, որպեսզի բացահայտեմ շատ բաներ, միայն կասեմ, որ անպայման դիտեք։ Իսկ ինչով է տարբերվում Fake Mama sitcom-ից, որովհետև այնտեղ դու շատ հետաքրքիր կերպար էիր կերտում, հա, քմահաճկինը վերածվեց հնազանդ տիկնոջ։ Այստեղ ինչ հետաքրքիր կերպարով ես հանդես գալու։ Այստեղ իրավիճակը կարծես թե նույնն է, միայն թե դերերն են փոխված։ Ես արդեն բնականաբար հարմարվել եմ այդ ամենին, հա փոքրինչ արդեն բացում եմ ոնց որ սյուժետային գիծը, եւ այս եթերաշրջանում Միրանն է, հա, այսպես կտանքների միջով անցնելու եւ բնականաբար Մկրտիչ Արզումանյան, ում կերպարը այս պարագայում արդեն Fake Papan է, այսպես նրան տանջանքների միջով է անցկացնելու, ինչպես ինձ արեցին այսքանը։ Արփի ամուսնուդ Միհրան Ծառուկյանի ամուսնության առաջարկությունը կարծես աննկատ չմնաց լրատվամիջոցների կողմից, դա շատ գեղեցիկ ձևով արվեց համերգային բեմից եւ կարծես քեզ համար էլ անակնկալ էր, որից հետո տեղի ունեցավ ամուսնություն եւ բնականաբար որդու ծնունդ։ Ինչ է փոխվել առաջվա Արփիից։ Կա տարբերություն առաջվա եւ այսօրվա Արփիի միջև։ Բնականաբար կա։
մանավանդ որդու ծնունդը շատ բան է փոխել, բնականաբար ավելի պատասխանատվությունն է մեծացել, հիմա արդեն ոչ միայն աշխատանք, այլ նաև ընտանիք, այսինքն զբաղվածությունս է շատացել, բայց անկեղծ ասեմ, իմ կյանքում լույս է ավելի շատ բացվել, իմ կյանքում արև է եկել, իմ կյանքս էլ ավելի է իմաստավորվել, էլ ավելի շատ եմ ուզում աշխատել, արարել, եւ մտածում ես ինչ էի անում ես մինչեւ հիմա առանց իմ որդու, չէ՞։ Այո, ես չեմ ուզում նույնիսկ պատկերացնել, նույնիսկ չեմ հիշողությունը, հա, այնպես հետաքրքիր է, երբ ուզում եմ հիշեմ, երբ նա չկար, կամ առհասարակ մեր ընտանիքը, հա, որպես ընտանիք չկար, չեմ կարողանում մտաբերել։ Որքան էլ որ ամուսնությունը հատկապես հանրային զույգերի մոտ շատ գեղեցիկ է ընթանում, բայց գալիս է մի պահ, որ ամեն դեպքում ի հայտ է գալիս կենցաղը իր բոլոր դժվարություններով, անակնկալներով եւ այստեղ է, որ ամուսինները նոր սկսում են իսկապես ճանաչել միմյանց։ Քեզ համար կենցաղը դժվարություն է առաջացնում, թե ամեն դեպքում դա պարտականություն է, որը պետք է պատվով կատարել։ Չէ, կենցաղը մեզ համար դժվարություն չի առաջացրել ու ի ուրախություն ինձ, չէ, ինչու ի ուրախություն ինձ, ի ուրախություն մեզ։ Մենք փորձել ենք եւ փորձում ենք եւ ստացվում է կենցաղը չբերել հարաբերություններ մեր, որովհետեւ դա շատ կարեւոր է։ Մեզ համար կենցաղը այսպես երկրորդային, երրորդային բան է, հա, այսպես իմիջիայլոց։ Նույնիսկ լինում են հարցեր, երբ կենցաղային հարցեր, երբ ես փորձում եմ չծանրաբեռնել Միրանին կենցաղային հարցով ու նույնն էլ հակառակը։ Եվ դա է, որ այնպես է անում, որ մեզ կենցաղը այսպես զուգահեռ չի գնում մեր հարաբերություններին։ Մեզ համար շատ ավելի հեշտ է ապրել մեկ ընտանիքում, բայց միևնույն ժամանակ չլինել կենցաղային հարցերի այսպես կիզակետում։ Այնպես որ երկուստեք այսպես համաձայնության ենք եկել։ Իհարկե այդ համաձայնությունը չի եղել, այո, մենք այսպես պիտի անենք, ստացվել է այդպես։ Այսինքն միմյանց հանդեպ հոգատարությունը եւ ի վերջո աշխատանքային զուգընկերությունը տեղափոխվել է նաեւ ընտանիք, այդպես է թե ոչ։ Արփի որդիդ հունվարին դարձավ 6 ամսական, իհարկե մայրությունը շատ երանելի վիճակ է, ինչպես նշեցի, բայց մայրանալուց հետո կնոջ կյանքը կտրուկ փոխվում է եւ ներքին հոգեվիճակը նույնպես։ Իսկ սկսում են տագնապները, վախերը, իհարկե ոչ բոլորի մոտ, բայց քեզ մոտ եղել է այդ փուլը կամ անցել ես այդ փուլի միջով թե ոչ։ Վախեր, տագնապներ անկեղծ չեմ ունեցել եւ խորհուրդ եմ տալիս բոլոր նորաթուխ մայրերին կամ այն կանանց, ովքեր որ պիտի մայրանան, չվախենան եւ այդ տագնապները դա ավելի շատ ներքին հոգեվիճակից է, հա, գալիս, երբ դու քեզ արդեն ծրագրավորում ես, որ վախ պիտի լինի, տագնապ պիտի լինի կամ ինչ որ մի փոքր նույնիսկ այսպես պատճառից կարող ես քեզ ներշնչել, հա, խորհուրդ եմ տալիս այդպեսին չլինել, որովհետև ես նախ շատ պատրաստված էի, ես սպասում էի շատ երկար նրան եւ բացարձակ ոչ մի վախ, ոչ մի տագնապ ինձ չի հյուրընկալել եւ ես հակառակը, ես ավելի այսպես այնպես եմ ինձ պահում, շատ ժամանակ կողքից ինձ ասում են կարծես երկրորդ կամ երրորդ երեխատ լինի, այնպես հանգիստ ես, այնպես այսպես պատրաստված ես եւ դա ինչից է եկել իմ հոգեվիճակից, իմ պատրաստվածությունից եւ հենց վախերն ու այդ ֆոբիաներն էլ գալիս են ներքին հոգեվիճակից։ Արփի հարցս մի փոքր կանացի բնույթ է կրում, ինչպես է քեզ հաջողվել վերականգնել կառուցվածքը մայրանալուց հետո, որովհետև դա ցանկացած կնոջ համար երանելի վիճակ է։ Եթե կա գաղտնիք, կիսվիր, խնդրում եմ։ Չէ, գաղտնիք չկա, ոչինչ չեմ արել, անկեղծ, միայն երբ Ռոբերտը 15 օրեկան էր, ես արդեն նկարահանվում էի, այսինքն աշխատանքը։ Միայն աշխատանքը, վազվզոցը, հա, այնպես որ ինձ թվում է աշխատանքն է ինձ հետ բերել, չնայած ոչինչ անկեղծ ոչինչ չեմ արել, բայց պետք է։ Իսկ բալիկը հանգիստ երեխա է, որ ըմբռնումով է մոտենում ծնողների ծանրաբեռնված աշխատանքին։ Դե հա, որովհետև 15 օրեկանից ես առաջարկ ստացա գեղարվեստական ֆիլմի եւ համաձայնեցի ինչու, որ շուտ մտնեմ աշխատանքի մեջ, շատ ավելի շուտ, քան պլանավորված էր։ Ակտիվ է նա շատ, բայց իր տարիքին համեմատ շատ խելացի է, այնպես որ այո հասկանում է և հուսով եմ, որ էլ ավելի տարիքին զուգահեռ նա ավելի շատ ըմբռնումով կմոտենա մեր գործին։ Այժմ ամուսնուդ հետ միասին իրականացնում եք համատեղ նախաձեռնություն երգարվեստի ստուդիա երիտասարդ սերնդի համար, ովքեր են ձեր սաները։
Մեր սաները 5-ից մինչ 28 տարեկան տարիքային ժամանակագծում են 28 տարեկան ինչու նշեցի 28 տարեկան, որովհետև մենք չենք պլանավորել, որ 28 տարեկան սան կարող ենք ունենալ, բայց այնպես ստացվեց, որ այդ մարդիկ ցանկացան ուսանել մեզ մոտ։ Այսպես ասեմ, մենք արել ենք որոշել ենք անել այս ամենը, որպեսզի այնինչ մենք կարող ենք տալ շնորհալի երեխաներին, երիտասարդներին, այն ամենով ինչով մենք անցել ենք, փոխանցենք նրանց, եւ որ նրանք, ովքեր որ շնորհալի են, ովքեր որ տաղանդավոր են, կարողանան գտնել իրենց տեղը, որովհետեւ հիմա շատ դժվար է, դուք ինքներդ էլ գիտեք։ Դասավանդում են պրոֆեսիոնալ դասախոսներ, վոկալի մասնագետ, երգի ոճաբանության մասնագետ, դերասանի վարպետության բարի, որովհետև դերասանի վարպետությունն էլ ենք, հա, այսպես հավասարապես բաշխել երգին զուգահեռ, որովհետև այո, կան երիտասարդներ, որոնք շատ տաղանդավոր են եւ կարող են հետո գնալ թատերական ինստիտուտ եւ դառնալ շատ լավ դերասաններ, կրթված դերասաններ։ Առանձին չենք դասավանդում, բայց մենք ունենք մեր այսպես դասաժամը, երբ մենք ընդհանուր բոլորին այսպես հավաքվում ենք բոլորով, լսում ենք նրանց խաղը, նրանց երգը եւ հասկանում ենք, թե ինչ կարելի է անել այս երեխայի կամ այն երիտասարդի, ինչ պրոյեկտ, ինչ տեսահոլովակ, երգ, խմբակային, միգուցե առանձին, այսինքն յուրաքանչյուրին շատ անձնական մոտեցում, հա, որպեսզի յուրաքանչյուրը կարողանա այսպես գոնե իր առաջին քայլերը անել։ Տալիս եք հնարավորություն ինքնարտահայտվելու։ Այո, դա շատ կարևոր է եւ որ իրենք էլ իրենց երջանիկ զգան։ Արփի ունես կարգախոս, որով առաջնորդվում ես։ Չեմ սիրում կարգախոսեր առհասարակ կյանքում, որովհետև ամեն ինչ այնքան հարաբերական է, ինդիվիդուալ է, այո, մարդու համար, տեսակի համար, եւ կարգախոսներն էլ շատ ժամանակ այնքան փուջ են, այո, իմաստը։ Այնպես որ չէ, ես ապրում եմ իմ իսկ իմ ներքին կարգախոսներով, որոնք ժամանակ առ ժամանակ փոխվում են բնականաբար։ Կան սկզբունքներ, որոնք բնականաբար երբեք այդ սկզբունքներին չեմ դավաճանի, բայց կարգախոսներ չեմ սիրել երբեք։ Արփի ֆիլմերից դուրս դու թողնում ես բավականին հանգիստ եւ հավասարակշռված անձնավորության տպավորություն։ Ներքուստել ես այդպիսին։ Այո, ես շատ զուսպ եւ շատ հանգիստ հավասարակշռված եմ մանկուց։ Իհարկե լինում են դեպքեր եւ ոչ շատ հաճախ ուրախություն ինձ, ուրախություն իմ շրջապատող մարդկանց, որ ես ափերիցս դուրս եմ գալիս, բայց դա մեծ պայթյուն է, հետաքրքիր է։ Ով ամեն ինչ, չգիտեմ, ես այդ ժամանակ սկսում եմ նորից ճանաչել, մարդը անդադ իրեն ճանաչում է, չէ։ Հա, այդ վարկյաներին, այդ րոպեներին եմ ես սկսում ինձ ճանաչել, թե ես ինչ եմ առհասարակ ընդունակ։ Այնպես որ ինձ չարժե ափերից հանել, ես այսպես հավասարակշռված դիրքով ավելի լավն եմ ինձ թվում։ Արփի, քանի որ մեր հաղորդումը նվիրված է մարդկությունին, ինձ հետաքրքիր է ո՞րն է եղել քո ամենահիշարժան նվերը այդ տոնի կապակցությամբ։ Դժվար է հիշել։ Ամենահիշարժան նվերը։ Ես ավելի շատ կհիշեմ իմ ամենահիշարժան օրը մարտիրության, դա կազմակերպել էր Միրանը եւ երևի հենց այդ օրը ես հասկացա, որ նա իմ ապագա ամուսինն է լինելու։ Շատ հետաքրքիր օր էր եւ հենց այդ օրը այսպես ես հասկացա, որ հոգեպես մենք կապված ենք միմյանց հետ։ Իսկ ինչ արեց նա, որ դու հասկացար։ Ոչ մի յուրահատուկ բան։ Պարզապես լինում են պահեր, լինում են ճակատագրական երևի պահեր, երբ որևէ բան ես, շատ կարևոր բան ես զգում, բայց նույնիսկ չես էլ կարող բացատրել թե ինչ։ Այդ օրը ինձ համար այսպեսի մի յուրահատուկ էր իր ամեն ինչով, բայց ոչ մի յուրահատուկ բան իրականում չկար։ Այդպես նվեր չեմ ուզենա նվեր։ Կարծիքով հանրությունը ավելի շուտ էր հասկացել, քան դուք իրականում սուկեր եք։ Այդպեսի բան։ Շատ լավ հիշում եմ։ Շնորհակալ եմ Արփի հետաքրքիր անկեղծ զրույցի համար, քեզ մաղթում եմ բազում հաջողություններ, հետաքրքիր ստեղծագործական ընթացք եւ իհարկե ներդաշնակություն եւ սեր ձեր նորաստեղծ եւ գեղեցիկ ընտանիքի։ Անչափ շնորհակալ եմ, ես էլ ցանկանում եմ ձեր այս գեղեցիկ ու հանգիստ խաղաղ հաղորդմանը անխափան եթեր։ Շնորհակալություն։ Արփի, մենք քեզ համար ունենք փոքրիկ անակնկալ, քանի որ քիչ առաջ քեզնից ճշտեցի, որ քո որդին Ռոբերտը համաստեղությամբ խեցգետին է։ Արգենտա խանութ սրահի կողմից, ահա այս գեղեցիկ
925 կարգի արծաթյա գտալը քեզ նվեր խեցգետնի համաստեղությամբ։ Շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ։ Այսօր սրանով կկերակրեմ։ Այո, խնդրեմ մեծ սիրով։ Կինը նման է երաժշտության, նրան կարելի է սիրել նույնիսկ չհասկանալով։ Մաղթում եմ անհոգ եւ հաճելի հանգստյան օրեր։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, մնաք բարով։